Մեկ հարց, վաղվա պատարագին մասնակցելու եք։ Ոչ։ Ինչու՞։ Ժամանակ չունեմ նախ այդ առումով, ստեղ կգամ կմասնակցեմ։ Հա։ Միշտ մասնակցում եք պատարագին։ Ես հաճախակի եմ գալիս եկեղեցի։ Իսկ ինչպես եք վերաբերվում իշխանությունների եկեղեցին նորոգելու, մաքրելու օրակարգին, այսպես ասած, որ Շատ իրենք վատ։ հանձն են առել։ Ես առաքելական եկեղեցու հետևորդ եմ եւ ես ընդհանրապես որպես հետևորդ չեմ սիրում, որ խառնվում են եկեղեցի հարաբերություններին, որովհետեւ իրանք իրանց կանոններն ունեն։ Ամեն ինչը դարերով եկած է։ Ես գտնում եմ, որ դա սխալ է։ Թեմի առաջնորդի անունն են զեղչում, վեհափառ հայրապետի։ Դա իմ համար ընդունված չի։ Ոչ մեկ չի կարող այդտեղ խառնել, որ թեմի առաջնորդը ընտրում են հոգևորականները, ոչ թե պետական այրերը։ Եթ լավ կլներ, որ ասենք մենք որոշեինք պետական այրերին հեռացնենք, ասենք քո անունը չտանք, դա սխալ է։ Ամեն մեկը իր տեղում պիտի լինի։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։